Որ մի քիչ ուշադիր ու դանդաղ քշեիր, աղջկան մեքենայի տակ չէր գցի։ Ինչ եք ասում, ինքից մեքենայի տակ չի գցել։ Դե հա, տատի, ես եմ տարիմը կթողես։ Դես տանն եք ապրում։ Չէ։ Ասա, դես դեմ ինչի վրա ես ծախսել։ Կրվել եմ, տատ։ Կազինոյում, ոնց որ… Որ խնդրեմ մամային կասեք, որ սպասում եմ իրեն։ Մամայի աշխատանքային ժամը դեռ չի վերջացել։ Դուն գնայ աղջիկ։ Աստրուն ճիշտ էր էլի ասում, Դանի, որ պոչդ խոզում ես թռնես։ Ասեմ իմանալ, թե ում են վնաս տվել։ Կանգստրնամ, երբ որ կգտնեմ։ Պապ, ում գտնես, ինչը գտնես։ Աղբորը սպանում եմ։ Պապ, ինչ ես խոսում, չեմ հասկանում։ Սպանել եք, աղբորը սպանել։ Հիշում ես, որ բոլորի ներկայությամբ խոստացար, որ ինձ քո հաղորդման հյուրն ես դարձնել։ Իսկ ես ուրիշ կան չեմ, թե միայն իմ ներկայությամբ կխոստովանես։ Ես ինչի պիտի խոստովանեմ մի բան, որը չեմ արել ու որից անտեղյակ եմ։ Ձայնդ։ Արդ դես պիտի ճոգած լինել, էլի որ դիեզի ծնունդը մեզ փոռնա տալու մի օր։ Ալան չի տարել փողերը։ Այ աղջիկ, քո սետն է ինձ թալանել, որ կազինոյի պարտքերը փակի։ Քո գայես դրա պիտի բռնեմ։ Քո գայես դրա կաշին պիտի քերտեմ։ Նրան հատիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։